Սիրելի հայրենակիցներ, այս օրենքով հերթական ու հերթական անգամ հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տարանջատվում են, ով իրավունք ունի քվեարկել, ով չէ։ Տիկին Մինասյան, մի խոսք ռեպլիկի կարգով։ Ճիշտ է, կան Հայաստանի բազմաթիվ երիտասարդներ քաղաքացի, որոնք տարիներ ապրում են արտերկրում, իրենց զինվորական պարտադիր ծառայությունը չեն իրականացնում։ Բայց խնդրում եմ մի վիրավորեք, թե կա գեթ մեկ բացառություն, մեկ դեպք։ Բազմաթիվ են եղել դեպքերը, երբ նույն 44-օրյա պատերազմի ընթացքում ամբողջ կյանք Հայաստանի Հանրապետությունում չապրող երիտասարդը 18 տարին լրանալու պես եկել է, իր պարտքը կատարել է հայրենիքի նկատմամբ, ցավոք նրանցից որոշները նաև նահատակվել են։ Կոնկրետ անուններ կան, կոնկրետ դեպքեր կան և խնդրում եմ մի ընդհանրացրեք։ Ցավոք սրտի, այս հարցի քննարկման ժամանակ հերթական անգամ մեր հասարակության մի մասը թիրախավորվում է Ռուսաստանից եկած իբր ընտրություններին։ Այնքան է թիրախավորվել, որ օրերս մի խայտառակ դեպք նկատեցի։ Մեկը զենքով, բանով, վստահ եմ, մարտական հերթապահության ա գնում, գրել ա, բայց ինչ կայֆ ա, որ դիրք ես հելնում Հայաստանից թռածների ընտրություններում եկած ու ընտրողների հետ ձեր քթից բերելու եմ։ Այստեղ պաշտպանության հանձնաժողովի անդամներն են։ Մարդը մարտական հերթապահության ա գնում, ստատուս ա գրում, հեսա տեսեք, հելնելու եմ դիրքեր, ինչ եմ անելու։ Էս ենք անում, էս ենք անում։ Լավ ա, պաշտպանության նախարարության ահազանգիցս հետո հեռացրեց այս գրառումը։ Այստեղ զեկուցողն, չէ, Տիկին Վարդանյանն էր, ընտրական տուրիզմ, մուննաթ եկավ։ Էդ մենք չենք հորինել այդ բառը։ Նիկոլ Փաշինյանն ա հորինել այդ բառը 2018-ին։ Հիմա մեզ եք ասում։ Ինչ վերաբերում է պետության և քաղաքացու կապը, տեսեք ինչ ա կատարվում, շատ կարճ ա, պարոն Ռուբինյան։ Մեկը գնացել է արտերկրյա աշխատանքի, ընտանիքը էստեղ, ծնողներն էստեղ, երեխեքն էստեղ, բայց իրան զրկում ենք ընտրելու իրավունքից։ Ավարտեք։ Վերջացնում, մի նախադասություն։ Մեկը հայրենիքի դավաճանության հոդվածով, լրտեսության հոդվածով բանտում նստած է, բայց իրան դեռ շարունակում են տալ Հայաստանի ընտրություններին մասնակցելու իրավունք։ Այդ ո՞նց է չափում պետության և քաղաքացու հոգեկան կապը։ Պարոն Մանուկյան, եթե չավարտեք, մյուսները ելույթ չեն հասցնի ունենալ։ Աղվան Վարդանյան։ Այս պահից սկսած զգուշացնում եմ, որ բոլոր գրանցվածները չէ, որ հասցնելու են ելույթ ունենալ։ Խնդրում եմ, եթե ուզում եք ձեր գործընկերներն էլ ելույթ ունենան, պահեք ժամանակ։